Երիտասարդերասանուհի Անահիտ Մանուկյանն այժմ ազգային ավիաուղիներում է աշխատում, որպես բորտուղեկցուհի, ասելով, որ դա իր անհասանելի երազանքն էր։ Թերթերմ լայֆի հետ զրույցում դերասանուհին պատմել է նոր մասնագիտության խոչընդոտների և դերասանական ոլորտի մասին։ Սա ինձ համար միշտ հեռու անհասանելի երազանք է եղել, դեռ փոքրուց, բայց հետագայում լիովին կենտրոնացել էի մասնագիտությանս վրա, բայց եկավ ճիշտ պահն ու հնարավորությունները, երբ հասկացա, ամեն բան իմ ձեռքերում է։ Ես հասկացա, եթե ունեմ նպատակ, պետք է անպայման փորձեմ դրան հասնել, ասաց դերասանուհին և հավելեց, որ մինչ աշխատանքի անցնելը մասնակցել է անհրաժեշտ դասընթացների։ Սկզբում դասերը Հայաստանում էին, իսկ հետագայում շարունակվեցին Շարժայում, Միացյալ Արաբական Էմիրություններում։ Առաջին օրվանից հետո հասկացա, որ պատկերացումներս այլ էին, ու մասնագիտությունն ավելին, քան պատասխանատու է, թե գիտելիքների, թե պատրաստվածության համատեքստում։ Սկզբնական փուլում ինձ համար բարդ էր լրիվ այլ դաշտ մտնել, բավականին մեծ ինֆորմացիա ստանալ ու շատ դեպքերում հարմարավետության գոտուց դուրս գալ, բայց հիմա շատ ուրախ եմ կատարածս ամեն քայլի համար, ամեն դժվարության համար, որովհետև կյանքից այլ փուլում այնտեղ եմ, որտեղ ցանկանում էի լինել։ Անահիտ Մանուկյանը պատմեց, որ առաջին թռիչքը բորտուղեկցուհու կարգավիճակում եղել է Սանկտ-Պետերբուրգ և մանրամասնել մասնագիտության սկզբունքների և դժվարությունների մասին։ Յուրաքանչյուր աշխատանք իր սկզբունքներն ունի, նաև արտաքին տեսքի հետ կապված։ Իսկ այս պարագայում այդ ստանդարտները տարբեր են, կախված է ավիաընկերություններից։ Կան հստակ տվյալներ, որոնք պետք է համապատասխանել, բայց ամենակարևորը կոկիկ տեսքն է։